Պատահական չէր այսօր իրոք Տաթև քրոջ վկայությունը, հասկանում եմ, որ Տերը ոչ մի բան իզուր չի անում, անգամ այսօրն էլ իզուր չի անում, որովհետև Տիրոջից էի խնդրել, այսօրվա խոսքը հավատում եմ, որ ստացել եմ իրենից ու հավատում եմ, որ կարողանամ փոխանցել իրեն։ Խնդրում եմ ժողովուրդ, մի բան եմ խնդրում բոլորիս, չնայենք ով աստեղ կանգնած, չնայենք ով է խոսում։ Նայենք, ոնց որ Տիրոջ խոսքն է ասում, քննենք ինչ ենք լսում։ Ու ամեն մի ձեր լսածը իմ կողմից կլինի, ում կողմից կլինի, խնդրում եմ քննեք Աստվածաշնչով։ Ուրեմն մի թեմա եմ պատրաստել, որը շատ բնորոշ է մեր հայ ազգին, որը անվանել եմ սպասել։ Մենք անվերջ սպասում ենք։ Մեր հայ ժողովուրդը անվերջ սպասում է։ Չէ՞։ Մենք սպասում ենք, որ շաբաթը փոխվի, այ ինչ որ մի բան կանենք։ Ամիսը փոխվի, այ այս ամիս ինչ որ մի բան կանենք։ Տարին փոխվի, այս իրավիճակը փոխվի, կսկսեմ ինչ որ մի բան ձեռնարկել, ու մենք անվերջ սպասում ենք։ Ու շատ մենք քարոզներ ունենք, խոսքեր ունենք, երբ որ ինչ որ խնդիրներով մարդկանց ենք հանդիպում, մարդկանց ուղղորդում ենք աղոթելու։ Մեկը ֆինանսական խնդիր ունի, աղոթի, սպասի, Տերը կանի։ Մեկը հիվանդության, աղոթի, սպասի, Տերը կանի։ Խնդիրներ, աղոթի, սպասի, ամեն։ Աղոթելը ճիշտ է, աղոթելը լավ է, ու ճիշտ է նաև խորհուրդ տալ մարդուն, որ պետք է աղոթի ու անի, բայց գիտեք խնդիրը որն է, որ մարդը մնում է սպասելու մեջ, ու մարդը սկսում է չգործել, աղոթում է ու էլ ոչինչ չի անում։ Օրինակ մարդուն հարցնում ես, ինչ աղքատություն ունի, խնդիր ունի ֆինանսական, հարցնում ես, ինչի չես ինչ որ մի բան անում։ Ինչի չես ինչ որ։ Գիտեք պատասխանը որն է։ Դե մի օր լավ գումար կունենամ, լավ կլինի ու նոր գործ կդնեմ։ Հասկանում եք, բայց նաև աշխարհիկ օրինակ կա, երբ որ գումար չունես, պետքա բիզնեսով զբաղվես, եթե ընդհանրապես գումար չունես, հենց հիմա պետքա բիզնեսով զբաղվես։ Այսինքն մենք սպասում ենք առանց գործելու։ Մարդուն հարցնում ես, տեսնում ես տխուր է։ Ասում ես ինչի կյանքը չես վայելում, ինչի ինչ որ մի տեղ չես գնում, ինչ որ մի բան չես անում։ Գիտեք պատասխանը որն է։ Այ ինչ որ մի խնդիր ունեմ, առողջական, կսպասեմ լրիվ լավ լինեմ, նոր կսկսեմ կյանքը վայելել։ Ու էլի սպասում է։ Մարդուն հարցնում ես ինչի երեխայի դաստիարակությամբ չես զբաղվում, հենց մանկուց, մի տարեկանից 2 տարեկան։ Մարդը ինչ է պատասխանում, ասում է դե կսպասեմ, որ կմեծանա, արդեն նորմալ կսկսեմ իրան մարդավարի խոսել, զրուցել, բացատրել։ Բայց գիտեք ինչ է կատարվում, երեխան ուղղակի մեծանում է իր նախասիրություններով, ու հետո էլ արդեն համարյա անհնար է լինում այդ երեխայի հետ զբաղվել։ Ու նաև խնդիր կա, որ դա կատարվում է եկեղեցում։ Մենք ունենք լավ ծառայողներ, մենք ունենք լավ եղբայրներ, քույրեր։ Երբ որ հարցնում ես այդ մարդուն, ինչի՞ չես ծառայում։ Չէ, դու ունես, տեսնում ես ինչ որ մեկը նախադրյալներ ունի, ինչ որ մի բան կարա անի։ Գիտեք ինչ է պատասխանում։ Ես սպասում եմ Տիրոջը։ Սպասում եմ, որ Աստված գա, ինձ ասի ու ես անեմ։ Ու էլի մենք մնում ենք սպասելու մեջ։ Կուզեմ մի համար կարդանք Առակաց 24:30-ից 34։ Ծույլ մարդու արտիմ կողքով ու անհասկացող մարդու այգու կողքով անցա, ամենուրեք փշերեին բուսել։ Դրա մակերեսը եղինջներն էին ծածկել, եւ նրա քարեպատը փլված էր։ Երբ տեսա մտքումս պահեցի, նայեցի ու դրանից խրատվեցի։ Եթե մի քիչ քնես, մի քիչ նիրհես ու մի քիչ էլ ձեռքը ձեռքիդ վրա դնես ննջելու համար, քո աղքատությունը կգա ուղևորի պես եւ կարիքը սպառազինված մարդու պես։ Գիտեք ծույլ մարդու խնդիրներից մեկը առաջինը որն է, երբ որ ծույլ մարդուն ասում ես ինչի էս մի բան արա, ծույլ մարդը ասում է այո, կանեմ, բայց վաղը։ Կանեմ, բայց վաղը։ Ու սա բնորոշ է մեր հայ ազգին։ Ու դրա համար գնում է կործանման։ Մեր հայ ազգը դրա մեջ է, որ անընդհատ ասում է կանեմ, բայց վաղը։ Երբ որ կարդացինք ծույլ մարդու այգու մեջ փշերեին բուսնել,
Շատ ժամանակ Աստվածաշունչը համեմատում է այդ արտը, այդ այգին մեր մտքի, մեր սրտի մեջ։ Շատ ժամանակ մենք էլ ասելով վաղը կանեմ, վաղ այս խնդրի հարցը կլուծեմ, մեր մեջ աճում են փշեր, որովհետև մենք սպասում ենք էլի վաղվան, առանց գործելու։ Ու երբ որ փշերը աճում է, մեր մոտ ամեն ինչ խառնվում է իրար, արդեն գնում ենք Տիրոջ առաջ, Տեր, մի բան արա, այնինչ պետք էր մինչև էլ տանել։ Հիշում եք, երբ աշակերտները գնացին Հիսուսի մոտ, ասեցին Տեր, այս ժողովուրդը ուտելիք չունի, բաց թող այս ժողովրդին, որպեսզի գնա ուտելիք ունենա։ Ինչ ասեց Հիսուսը։ Հիսուսը իմանալով, որ նրանց մոտ չկա ուտելիք բավարար, գիտեք ինչ ասեց։ Ասեց դուք տվեք։ Ասեց դուք տվեք ուտելու։ Հիսուսը գիտեր, որ իրանք չունեն։ Շատ ժամանակ մենք էլ մտածում ենք, որ ինչ որ մի բան չունենք, բայց Տերը գիտի, որ մենք ունենք։ Դրա համար սա չսպասելու օրինակ է, սա անելու օրինակ է։ Երբ որ մենք գալիս ենք Հիսուսի մոտ, ասում ենք Տեր, օրինակ եկեղեցում կամ մեր շրջապատում, քույրերը, եղբայրները ինձ չեն սիրում, չեն ընդունում, ինչա Տերը մեզ պատասխանելու։ Դու արա։ Երբ որ ձեր մտքով անցնի կամ ինչ-որ մեկի մտքով անցնի, այ Սևակը լավ չի քարոզում, Անդրանիկը լավ չի քարոզում։ Գիտեք Հիսուսը ինչա պատասխանելու այդ ձեր մտքին։ Դու արա։ Դու քարոզի։ Ամեն խնդիր ինչ որ ձեր մտքում կանցնի։ Եթե եկեղեցում, թե ամեն տեղ, երբ որ ձեր մեջ գա բողոք, Տեր կարգ ու կանոնը լավ չի։ Տեր փառաբանությունը լավ չի։ Հիսուսից ուրիշ պատասխան չպետքա սпасել, բացի նրանից մի բանից։ Դու արա։ Ամեն մեկիս կյանքում կա այդ բողոքը, ինչ որ մի երևույթի դեմ։ Տերը մեզ ասելու է, դու արա։ Ուրեմն նաև Տերը ասեց, արա այն, ինչ ուզում ես դիմացինդ անի քեզ։ Սա չսպասելու օրինակ է։ Տերը ասեց, առաջինը ես ձեզ սիրեցի։ Տերը չասաց այն ազգը, որ ինձ սիրի ու պատվի, փառավորի, ես իրան կսիրեմ։ Տերը ասեց, առաջինը ես ձեզ սիրեցի։ Սա չսպասելու օրինակ է եւ անելու օրինակ է։ Ինչի համար եմ ասում, նաև գրված է, որ սպասիր Տիրոջը, չէ՞։ Միտք կա, հարց կա, բայց դե գրված Աստվածաշունչում սպասիր Տիրոջը։ Ես ուզում եմ մի համար էլ կարդամ, որպեսզի հասկանանք, թե ինչ է նշանակում սպասել Տիրոջը, որպեսզի մեր մեջ տպավորվի, որ սպասել Տիրոջը դա անգործությունը չի, դա գործելն է։ Ուրեմն Բ մնացորդաց 20:17 Դուք այս անգամ չեք պատերազմելու։ Դուք այս անգամ չեք պատերազմելու։ Դուք մնացեք ձեր տեղում, սպասեք եւ կտեսնեք Տիրոջ փրկությունը ձեզ համար։ Տերը ասում է սպասեք, չեք պատերազմելու։ Ով Հուդա եւ Երուսաղեմ, մի վախեցեք եւ մի զարհուրեք, վաղը դուրս եկեք նրանց դիմաց եւ Տերը ձեզ հետ կլինի։ Հակասություն, չէ՞, թվացial։ Տերը ասում է մի դուք չեք պատերազմելու, սպասեք, ու շարունակություն ասում է վաղը դուրս եք գալուց պատերազմի։ Դրանից հետևություն, որ Տերը երբ որ ասում է ես ձեզ հաղթանակ եմ տալու, դա չի նշանակում կամ ես որ հաղթել եմ, դա չի նշանակում, որ մենք պետքա անգործությամբ զբաղվենք, դա նշանակում է, որ մենք պետքա պատերազմենք եւ Տերը մեզ հաղթանակ։ Գրված է, որ մեր պատերազմը մարմնի ու այրան դեմ չի, այլ հոգևոր իշխանությունների ու զորությունների։ Սա ինչ է նշանակում, ժողովուրդ, արդեն ասում է մեր պատերազմը, այսինքն մենք ուզած չուզած արդեն պատերազմի մեջ ենք։ Հա? Մենք արդեն պատերազմի մեջ ենք։ Մենք պատերազմ ունենք թե մեղքի, թե ամեն ինչի։ Տերը մեզ ասում է, այո, ես հաղթել եմ, ու այդ ժառանգությունը ձեզ եմ տվել։ Ամեն։ Ժառանգությունը։ Իսկ Պողոս առաքյալը գիտեք ինչ ասում ժառանգության մասին։ Ասում է, քանի որ ժառանգը դեռ երեխա է, նա իրավացիություն չունի այդ ժառանգը օգտվելու, որովհետև գտնվում է ինչ որ մեկի մոտ։ Մինչև ժառանգը մեծանում է եւ արդեն ինքը կարող է ունենալ։ Նույն կերպ, էլի Պողոս առաքյալը ասում է, ինչու եք դուք տարբեր զանազան մեղքերի մեջ։
նախանձում եք, բամբասում եք, խափում եք իրար, կծում եք իրար, ինչի համար, որովհետև դեռ մանուկ եք։ Այսինքն մենք ժառանգությունն ունենք մեղքի դեմ լինելու, բայց դեռ մենք մանուկ ենք։ Ու երբ որ Տիրոջով մենք աճենք, մենք արդեն կարողանանք իշխել թե մեղքին, թե ամեն ինչին։ Մովսեսի գիշեք, երբ որ Մովսեսը ուղարկեց 12 լրտեսներին, որպեսզի տեսնեն կողքի երկիրը ու գան, ասեն կարող ենք, ինչ ենք անելու, ոնց ենք անելու, որպեսզի պատերազմենք։ Ամեն ցեղից մի հոգու։ 12 լրտեսներից 10-ը եկան ասեցին անհնար է։ Այնտեղ հսկաներ կան։ Մենք չենք կարող իրանց դեմ։ Դժվար է, մեծ է, չենք կարող։ Նրանցից երկուսը Քաղեբն ու Հեսուն եկան ասեցին իհարկե կարանք, Աստծով կարանք, հենց լավ է կգնանք ու այդ ուժեղ երկիրը մենք կգրավենք Հիսուսով։ Այսինքն այս երկուսի մտածելակերպը ուրիշ կերպ էր աշխատում։ Նրանք մտածում էին, որ իրանք կարան, որը գիտեին ով է իրենց մեջքին կանգնած։ Այդի մենք պետք է հասկանանք։ Այդ երկուսի տարբերությունը, թե մեր մեջքին ով է կանգնած։ Գողիաթի, գիշեք Գողիաթին ու Դավիթին։ Նայեք Գողիաթը հսկա, Դավիթը փոքր-մոքր։ Բայց ինչ էր ասում, Դավիթը նենց էր խոսում այդ հսկայի հետ, կարծես ինչ որ ոչնչության հետ։ Ինչի համար, որովհետև ինքը գիտեր ով կա իր հետևում կանգնած։ Ես մի հակառակ օրինակ կուզեմ բերել, օրինակ իմ կյանքում ես տեսել եմ դեռ աշխարհիկ կյանքում, երբ որ բակում լինում էր մի խեղճ ու կրակ տղա, փոքր-մոքր, այն որ ոչ մի բանի ընդունակ։ Ու գիտեիր իրան, էլի, ոչ մի բան ինքը գլուխը կախ միշտ գալիս գնում, ու մեկ էլ հայտնվում էր իրան մի մեծ եղբայր, տղաները շատ կհասկանան, մի մեծ եղբայր էր հայտնվում իր համար, ու ասում էր ինչ ուզում ես արա, ոնց ուզում ես արա, ես քո կողքն եմ։ Ու դուք պետք է տեսնայիք այդ խեղճ տղայի վերափոխումը։ Այսինքն կարևոր չէր, ինքը միանգամից հասկացավ, որ իր մեջքին ինչ որ մեկը կա, ու ինքը վերափոխվեց։ Այդ վերափոխումը, երբ որ մեզ Հիսուս ասում է՝ մի վախեցիր, ես քո հետ եմ, դա նշանակում է, որ մենք պետք է կանգնենք ամեն ինչի դեմ, հսկա, մեծ, փոքր, այդ կներեք ռուսերեն բառը դուխը, որ Տերը տալիս է մեզ, այդ ձևը, որ մենք պետք է կանգնենք ու ոչ մի դժվարության չնայենք վախով, ոնց որ մեր քույրը այսօր վկայեց։ Տերը երբ որ ասում է մի վախեցիր, դա նշանակում է ոչ թե մենք ուղակի պետք է կանգնենք ու սպասենք ինչ պետք է լինի, Տերը ասում է գործիր, ես քեզ կօրհնեմ։ Դու գնա առաջ ու ես քեզ կօրհնեմ, ոնց որ մինչև այդ կարդացի պատերազմները, դու գնալու եք, բայց ես եմ հաղթելու։ Այսինքն Տերն է հաղթելու։ Ուրեմն 14 տարի առաջ էր իմն էլ մի քիչ փոքր վկայություն կլինի։ 14 տարի առաջ էր, երբ որ մի կերպ հասա Բելգիա, երիկամներս չէին աշխատում, եկա Բելգիա հենց դրա համար, փրկվելու համար, եւ երբ եկա հիվանդանոց միանգամից կոմայից երևի 7 օր կոմայում եմ եղել, կոմայից դուրս գալ, արդեն հիվանդանոցում պարկած ու գալիս էին տղաներ, ընկերներ, գալիս էին հանդիպում էին Բելգիայում ստեղ, արդեն նոր եմ դուրս եկել, բայց գիտեմ արդեն կաթետրներով, դիալիզ, ու գիտեմ ինչ է սպասվում դիալիզով մարդուն կամ sense լսել էի պատմություններ, եւ տղաներից մեկը ասեց՝ մի մտածի դեռ իրար հետ ֆուտբոլ ենք խաղալու, ասեցի լավ կատակեր, լավ խաղանք, ու ինչ որ ժամանակ անցավ ես մի որոշում կայացրեցի ժողովուրդ, ասեցի ես ինձ չեմ խղճալու ու նաեւ երբեք թույլ չեմ տա որ ինձ խղճան։ Այդ շատ կարևոր է, երբ որ տկարության մեջ դու այդ որոշումն ես կայացնում, որ դու չես խղճալու, դու ինքդ քեզ առաջինը եւ նաեւ թույլ չես տա որ քեզ որևէ մեկը կապ չունի, տան անդապ թե դրսի, որևէ մեկը քեզ խղճա ու դու սկսում ես պայքարը։ Ու գիտեք ինչ եղավ, որոշ ժամանակ հետո կաթետրները վրես, ստեղից կախած, գնացինք ֆուտբոլ խաղալու։ Սկզբում շատ դժվար էր, մի կերպ էի քայլում, ընկնում, վեր կանում, քայլում, էլի ընկնում, բայց անում էի, որոշում ունեի։ Ահա որ դժվար էր սկզբից։ Հետո դες ֆուտբոլ եմ պարապել, գիտեի, սիրում էի, շատ էի սիրում։ Մի քիչ ընկնելը դարավ կանգնել արդեն լավ քայլել, հետո վազել ու սկսեցինք ֆուտբոլ խաղալ մեր Լիեժի թիմով։ Ժողովուրդ անկեղծ եմ ասում, անենց լավ էինք արդեն խաղում։
ամբողջ Լիեժով տարածվել էր ու անգամ հայ ամենքի տնօրենը զանգեց ինձ, ասեց մենք լսել ենք ու ուզում ենք ձեր թիմին, որ կա Լիեժում, տուրնիր կազմակերպենք ու հովանավորենք, արդեն շորեր, այդ տենց լավ ենք համ, բոլորին հաղթում ենք, ես եկը վկայեն։ Ու գիտեք ինչ եղավ, հենց այդ ժամանակ, որ արդեն ամեն ինչ լավ էր, Սևակի երիկամները սկսում են աշխատել։ Ես լավանում եմ։ Ես դուրս եմ գալի հիվանդանոցից, որ դա հնարավոր չէր, տարբեր տեղերից ինձ զանգում էին ոնց, իհարկե ասում էի Աստված։ Ու լավացա։ Դուրս եկա հիվանդանոցից, ոչինչի կարիք չունեի, ոչ հիվանդանոցի, ոչ մի բանի կարիք չունեի։ Բայց գիտեք ինչ եղավ։ Վերջացա ֆուտբոլը։ Էլ չէի խաղում ֆուտբոլ, սկսում էի ծխել, սկսեցի խմել ու տարբեր բաներ։ Ու հետո գիտեք հասկացա այն գործք առաքելոց կներեք Մարկոս 9-րդ գլխում երբ որ գրված է լավ է մուտք գործել կյանք մեկ ոտքով, քան երկու ոտքով եւ գցվել գեհեն։ Դա շատ կարեւոր էր ու ես դա գիտակցեցի։ Բայց ես որոշում ունեի, որ ոչինչին չեմ ասելու։ Ջիմ Քերիի մի ֆիլմ կա, որ երբեք մի ասա ոչ, ամեն ինչին այո։ Այդտենց որոշում էր իմ մոտ, ամեն ինչի ասում էի այո։ Առանց թղթի, առանց քաղաքացիության, դուք Եվրոպայում ենք գիտենք, հնարավոր չի, ստեղից ուրիշ տեղ։ 2 անգամ գնացել եմ Իսպանիա առանց թղթի, հանգստանալու։ Մի անգամ Ֆրանսիա, հոլ ամեն տեղ, որտեղ ասում էին չէ չկալ։ Հիմա նույնպես այդ բնավորությունը մնացել է, այդ որոշումը մնացել է, բայց մի պայմանով, ամեն բան համեմատվում է Աստծո խոսքի։ Ամեն բան համեմատվում է ըստ Աստվածաշնչի։ Եթե Տերը թույլ է տալիս, գնում ենք առաջ։ Մեր ամեն մի խնդիրը մեր կյանքում ինչ որ մի գալիս է, դա բանտ է, ամեն մեկիս համար ինչ որ մի բանտ է։ Ու մեր խնդիրն է, որ մենք ավելի բարձր լինենք, քան մեր խնդիրները, քան դա։ Գիշեք փոքրիկ իշխանը պատմվածքից, այնտեղ մի դրվակ կա, երբ որ ասում է մի ընկիր թիթեռների հետևից, այլ քո այգին կառուցիր, սարքիր, եւ հենց այդ թիթեռները կգան քո այգու մեջ։ Հիմա մենք մեր կյանքում ընկել ենք թիթեռների հետևից։ Ամեն մեկից թիթեռը մի ինչ որ նշանակություն ունի։ Մեկը երեխայի ապագան, իր համար մի թիթեռ է, ինքն կացա դրա հետևից։ Մեկինը գումար վաստակելը, ինքն կացա այդ թիթեռի հետևից։ Մեկինը առողջությունը։ Ու ամեն մեկը ընկած ենք տարբեր թիթեռների հետևից։ Բայց մեզ մի բան է մնում։ Հիսուսը հիշում եք ինչ ասեց, փնտրեք երկնքի արքայությունը, մնացածը ձեզ կտրվի։ Մենք պետք չի ընկնենք ինչ որ նյութական, տարբեր բաների։ Մենք առաջինը կարևոր է փնտրում ենք Աստծուն, երկնքի արքայությունը եւ ամեն ինչ տրվում է մեզ։ Հիշում եք Սողոմոնը, երբ որ Աստված հարցրեց Սողոմոն իմաստունին, ինչ ես ուզում, Սողոմոն իմաստունը ասեց իմաստություն եմ ուզում, որ քո ժողովուրդը կառավարեմ։ Այսինքն Սողոմոնը հասկացավ, որ գտավ ամենակարևորը, գտավ Աստծո կամքը։ Ու Աստված սենց է կառուցել այս աշխարհը։ Գտնում ես ամենակարևորը, որ իր կամքն է։ Մնացածը ստացվում է։ Շատ կարևոր է մենք որ հասկանանք, թե Տերը մեզանից ինչ է ուզում, որն է ամենակարևորը։ Ու երբ որ մենք գտնենք այդ ամենակարևորը, որը որ Տիրոջ կամքի համապատասխան է, կապ չունի տարիքը։ Ամեն բան տրվում է ըստ դրա, ըստ այդ որոշման։ Ու իմաստությունը կայանում է նրանում ժողովուրդ, թե մենք ոնց ենք տեսնում իրերը, ոնց ենք մենք արձագանքում տվյալ դեպքին։ Ինչպես է մեր վերաբերմունքը տվյալ դեպքին։ Խնդրեմ մի հատված եմ ֆիլմից առանձնացրել, խնդրում եմ դիտեք ու շարունակեք։ Ուրեմն սա մի մարտաֆիլմ է, չգիտեմ փոքր էր, կարողացաք ուշադրություն
դարձնել ինչա կատարվում։ Ուրեմն սա մի ֆիլմ է, որտեղ բանտում ամեն ինչ կատարվում, կա բանտապետ ու իր հարուստ ընկերները, եւ նրանք խաղադրույքներ են անում բանտարկյալների համար իրանց վրա, ու նրանց էլ խոստանում են, ով հաղթի, կարող է բանտից դուրս գալ։ Դե պատկերացնում եք ինչ շահագրգռված բոլորը պատրաստվում են կռվի, որպեսի դուրս գան։ Իսկ բանտապետն ու նրա հարուստ ընկերները իրենց շրջապատի իրենց գումարներն են աշխատում։ Նայեք, մենք հիմա գտնվում ենք բանտում, աշխարհում։ Ունենք բանտապետ ու իր դևերը, իր ընկերները, հա։ Ու իրանք մեր վրա խաղադրույքներ են անում։ Դե մենք սկսում ենք իրար կծել, բամբասել, հա, վատը ցանկանալ, ու բանտապետն ու իր ընկերները մեր վրա ուրախանում են, որ մենք իրար կծում, բայց մեզ պետք է որ մենք ավելի բարձր լինենք եւ դուրս գանք այդ իրավիճակից։ Ուրեմն ոչ միայն սրա համար է սա ցույց տալի, այլ այս ֆիլմի մեջ բանտապետը ու իր ընկերները իրենց բանտարկյալ ունեին հատուկ, որ ամբողջ գումարը դրել էին այդ բանտարկյալի վրա։ Ու իրանք ցանկանում էին մեծ գումար շահել, որպեսի հարստանան։ Եվ այս երկու տղաները, որ տեսակ, նրանք ֆավորիտներ էին ու հնարավոր է խնդիրներ սարքեին, խնդիրներ սարքեին ու իրանց գումարը չվաստակեին, պարտվեին։ Ու դրա համար ինչ են անում, այս երկու տղային ուղարկում են ամենավատ տարածքը, տեսակ ինչ տարածք էր, ու զրկում են հացից, ակնկալելով, որ իրանց երբ որ տանջեն, չարչարեն, արդեն այնքան հոգնած կլինեն, որ անգամ նրանք չեն էլ ցանկանա մասնակցել իրենց հատկացված պարապմունքին։ Բայց այս երկու տղան գիտեք ինչով են տարբերվում։ Իրանց վերաբերմունքով։ Նրանք անալիզ են անում իրանց իրավիճակը, խնդրում եմ համեմատեք ամեն մեկը ձեր կյանքի հետ։ Իրանք անալիզ են անում իրանց իրավիճակը, իրանք չեն ասում, վայ, բայց իրանք երևի սխալմունք է, հնարավոր է հասկանան, որ մենք մրցաշարի են մասնակցում, երևի մի բան պետքա փոխվի։ Չէ, իրանք մի անգամից անալիզ են անում իրանց իրավիճակը, վատա, հա, ընդունում ենք վատա, հրաշքներով չենք ապրում, իհարկե մենք հրաշքներով ենք ապրում, բայց հասկանում եք ինչ եմ ասում։ Չենք սպասում բանտում, չենք սպասում ինչ-որ բանի, այլ հասկանում են իրավիճակը ու որոշում են իրանց վերաբերմունքը փոխել իրանց իրավիճակի։ Նրանք սկսում են այն քարերով, որը նախատեսված էր իրանց հալածելու համար, իրանք օգտագործում են իրանց օգուտի համար։ Այն քարերը, որ սատանան բերում է քեզ հալածելու, քո կյանքը պղծելու, ցավացնելու, դու պետքա վերցնես հենց այդ քարերը ու օգտագործես հենց քո համար։ Հա? Իրանք նույնը արեցին, նրանք կողքերը լիքը բանտարկյալներ կային, բոլորը տանջվում էին, բոլորը, բայց նրանցից երկուսը տարբերվեցին իրանց վերաբերմունքով։ Մենք քրիստոնյաներս կարող ենք տարբերվել, բոլորը բանտում են, այս աշխարհը բանտ է, բայց մենք կարող ենք տարբերվել բոլորից մեր վերաբերմունքով, մեր խնդիրներին։ Անալիզ ես անում ամեն մի խնդիր, ամեն մի քար, ինչ որ չարը բերել է քո կյանք, վերցնում ես իր բերածը ու փոխում ես օրհնության քո համար։ Ուրեմն Աստված մեղքի հարցը լուծել է եւ տվել է ժառանգությունը մեզ, բայց մենք դեռ պատերազմի մեջ ենք։ Ու քանի որ երկիրը անիծված է, դրա համար ես անվանում եմ այն բանտ, համեմատում եմ բանտի հետ։ Ու երկիրը դեռ բանտ է։ Իհարկե դուրս գալ այս բանտից միակ միջոցը դա ուղղակի վերանա մեր կյանքը։ Ու մենք լինում ենք Տիրոջ հետ հավիտենական։ Բայց քանի դեռ մենք այս երկրի վրա ենք, կա բանտ ու իր տանջանքները։ Ու մեր համար դա պետք է զարմանալի չլինի։ Ուրեմն Ծննդոց 3:14-19-ում տեսեք ինչի ասում Աստված։ Աստված օծին ասաց. դու անիծված ես ամեն անասունից։ Երկրորդ. կնոջ ասաց. ցավով ես ծնունդ տալու։ Իսկ Ադամին գիտեք ինչ ասեց։
Քանի որ լսեցիր կնոջ ձայնին եւ չհնազանդվեցիր, անիծված լինի երկիրը, նայեք Աստված մարդուն չանիծեց։ Անիծված լինի երկիրը քո պատճառով եւ տանջանքով ես հաց ուտելու։ Հա? Եթե Աստված անիծեց երկիրը, այն դեռ անիծված է։ Ու բանտ է դա։ Ու մենք ունենք բանտապետ ժողովուրդ։ Ու բանտապետ անում այն ինչ որ ուզում անի։ Շատ ժամանակ մեր դեմ քարեր է բերում, որ մեզ հալածի, մեզ գցի, բայց ոնց որ օրինակը բերեցի, մենք պետք է ավելի բարձր լինենք։ Ուրեմն Հիսուսը եկավ ոչ թե աշխարհը փրկելու, այլ մարդուն փրկելու, մեր հոգիները փրկելու։ Եվ քանի որ Աստված արդեն անիծել էր աշխարհը, դրա համար շատ ժամանակ հարցնում եմ, միթե Աստված չի կարող այնց անի, ես պատերազմները չլինեն, ես խնդիրները չլինեն, հիվանդություն չլինի։ Աստված երբ որ անիծել է, ու մարդն է դա տվել։ Երկիրը անիծված է, դարձել է բանտ։ Բայց որպեսի մարդուն փրկի Աստված, պետք է մարդը կարողանար ինքը դուրս հանել իրան տեղից։ Դրա համար Աստված մարդացավ եւ օրենքը պահելով մեզ հանեց օրենքի անեծքից ու մեզ Աստված փրկեց, որովհետեւ մարդը, երբ որ մի մարդով, նաեւ Պողոսն է ասում, մի մարդով եկավ դժբախտությունները, մի մարդով էլ եկավ փրկությունը, որը որ Հիսուս Քրիստոսն է, ու արեց ամեն բան մեր համար։ Մենք կարող ենք հիշել Հովսեփին։ Նրա կյանքում էլ եղան քարեր, որը չարը բերեց իրան գցելու, իրան ցավացնելու։ Հիշում եք Հովսեփի կյանքը։ Նրա եղբայրները գցեցին ստրկության։ Հովսեփը ինչ արեց։ Ստրկության մեջ այդ ում տանը որ աշխատում էր, իմաստուն լինելով, հավատարիմ լինելով, դարձավ այդ տան տիրոջ աջ ձեռքը, հավատարիմ մեկը։ Հետո նորից չարը, բանտապետը էլի մի քար բերեց, որ նրան գցի, ցավացնի։ Ինչ արեց Հովսեփը։ Ընկավ բանտ, բայց բանտում ինչ արեց, նա խելացի, իմաստուն լինելով, առաջ գնալով, չսպասելով, որ ինչ որ բան կլինի, գնաց առաջ, ինքը անում էր, Տերը օրհնում էր։ Լինելով բանտապետի աջ ձեռքը, իմաստուն լինելով եւ Աստծուց շնորհ ստանալով, փարավոնի երազը մեկնելով, դուրս եկավ բանտից եւ փրկեց շատ ազգերի եւ փրկեց Իսրայելը։ Իսկ եթե պատկերացնում եք Հովսեփը այն սկզբից ասել էս ինչ կյանք է, իմ աղբերները ինձ գցեցին ստրկության, ես էլ չեմ ուզում պայքարեմ, ես էլ չեմ ուզում առաջ գնամ ու ոչինչ չաներ։ Տանում եմ նրան, որ մեզ պետք չի սпасել։ Մեզ պետք է գործել, առաջ գնալ ու Տերը չի ուշանում, ինքն էլ իր կողմից է անում։ Ամեն բան կարող եմ ինձ զորացնող Քրիստոսով։ Ամեն։ Ժողովուրդ գրած չի, գրած է նաև Աստված ամեն բան կարող է, ամեն։ Աստված ամեն բան կարող է։ Բայց ես ուզում եմ ուշադրի լինեք, որ ստեղ ասում է ես ամեն բան կարող եմ ինձ զորացնող Քրիստոսով։ Այսինքն Տերը նորից հուշում է, դու կարաս, դու պետքա գործես Քրիստոսով։ Դու անում ես եւ Քրիստոսը քեզ զորացնում։ Չենք սպասում ու գնում ենք առաջ։ Ես հույս ունեմ, անկեղծ որ երբ որ ձեր կյանքում խնդիրը գա, դուք միանգամից քիշեք, հավատում եմ ես խոսքը, որ սա հերթական բանտապետի քարն է քո կյանք բերած։ Դու ուղղակի պետքա վերցնես դա ու քո օգուտի համար փոխես։ Մեր վրա եկած փորձությունները չպետք է տարօրինակ լինեն մեզ։ Այո, մենք քրիստոնյան լինելով երբեմն զարմանում ենք, ինչի է մեր կյանքում փորձություններ։ Մենք չպետք է զարմանանք ընդհանրապես։ Հիմա մի համար կկարդամ, կպատկերացնեք։ Առաջի Պետրոս 5-րդ գլուխ 6-ից 10 խոսքերը։ Ուրեմն խոնարհվեցեք Աստծո հզոր ձեռքի տակ, որպեսզի ձեզ ժամանակին բարձրացնի։ Նրան թողեք ձեր բոլոր հոգսերը, քանի որ
նա ձեր մասին հոգում է։ Նայեք 7-րդ համարը։ Նրան թողեք ձեր բոլոր հոգսերը, քանի որ նա ձեր մասին հոգում է։ Եթե այս 7-րդ համարը մենք կոնտեքստից հանենք, ինչ կլինի։ Ուղղակի մարդկանց քարոզենք։ Ինչ որ մեկը գա խնդրով ասենք, նրան թողեք ձեր բոլոր հոգսերը, քանի որ նա ձեր մասին հոգում է։ Այդ մարդը կասի լավ, ու կգնա, ու կքնի։ Նայեք, Տեր ասում է թողեք հոգսերը, բայց 8-րդ համարը նայեք ինչ է ասում։ Արթուն մնացեք, ասում է թողեք ու շարունակությունը։ Արթուն մնացեք, հսկեցեք, որովհետև ձեր հակառակորդը սատանան մռնչացող առյուծի պես պտտվում ու փնտրում է, թե ում կուլ տա։ Շարունակությունը հաստատուն հավատով նրան դեմ կանգնեք, գիտենալով, որ ձեր եղբայրներն աշխարհում նույն չարչարանքներն են կրում։ Եվ բոլոր շնորհների Աստվածը, որ Քրիստոս Հիսուսի միջոցով մեզ իր հավիտենական փառքին կոչեց, որոշ ժամանակ նեղություն կրելուց հետո թող ձեզ կատարյալ դարձնի, հաստատի, զորացնի եւ հիմնավորի։ Նայեք ինչ հասկացանք։ Բոլոր մեր քուր եղբայրները գտնվում են փորձության մեջ։ Եթե մենք մեր կողքը նայենք, չկա մի մարդ, որ խնդիր չունի։ Դա տարօրինակ չի։ Բոլոր մեր քուր եղբայրները, թե այստեղ, թե տարբեր տեղերում, ամեն մեկը ունի ինչ-որ մի խնդիր։ Պետք չի մտածել, այս խնդիրը մենակ ես ունեմ, ինձ ոչ մեկ չի հասկանա։ Ամեն մեկս ունի իր խնդիրը, իր չափով, ինչքան իրան համար թույլ է տրված։ Դա հասկացանք։ Ու երկրորդը ինչ է ասում։ Փորձությունների մեջ լինելով, թող Տերը ձեզ կատարյալ դարձնի։ Հզորացնի, կարգավորի, կատարյալ դարձնի։ Այսինքն այն փորձություններով, որ մենք անցնում ենք, մենք ինչպես ոսկին կրակի մեջ, ինչքան այրվում է, այնքան լավնանում է։ Նույն կերպ մեր կյանքը, ինչքան փորձությունները գալիս է, ինչքան քարերը մեր կյանքում գալիս է, դա տանում է։ Մեկը եթե վերջում հետ նայեք, դուք ավելի լավն եք լինելու փորձությունից առաջ ու փորձությունից հետո։ Փորձությունից հետո դու ավելի կատարյալ ես, քան նախկինում։ Իսկ Հիսուսի փորձությունների մասին կարող ենք մի համար գտնել Եբրայեցիներ 5:8-10։ Թեև ինքը որդի էր, բայց իր չարչարանքների միջոցով հնազանդություն սովորեց եւ կատարյալ դառնալով բոլոր իրեն հնազանդվողների հավիտենական փրկության հեղինակը դարձավ։ Նայեք ինչ է գրված։ Նա չարչարանքի միջոցով հնազանդություն սովորեց։ Հա? Երբ որ իմ չարչարանքը սկսել էր, ես հնազանդություն էի սովորել։ Չարչարանքս վերջացավ, հնազանդությունը անցավ ուրիշ բանի։ Նորից եկավ չարչարանքը։ Հիմա էլի հնազանդ եմ։ Փառք Տիրոջ, դրա համար ես չեմ նեղվում։ Ուրեմն Եբրայեցիներին 2:18 հենց նրանով, որ նա ինքը փորձություն կրելով չարչարվեց, կարող է օգնել փորձվողներին։ Հիմա հասկանում եք, ինչի համար է քո փորձությունը։ Քո փորձությունը քո համար չի։ Իմ փորձությունը իմ համար չի եղել, նաև իմ համար է եղել։ Իմ փորձը հիմա գիտեք, ինչի եմ ես սիրով գնում հիվանդատես։ Առողջ մարդը կարող է գնալ հիվանդատես, բայց առողջ մարդը չգիտի հիվանդի ներաշխարհում ինչա կատարվում։ Քո խնդիրով մարդուն մենակ դու կարաս օգնես։ Ես չեմ կարող օգնել։ Ամեն մարդ կարող է օգնել այն մարդուն, ում ինչի միջով ինքը անցել է։ Եթե դու անցել ես մի բարդ խնդրի միջոցով, դու այդ կերպ մարդուն կարաս օգնես։ Հա? Այսինքն ինքը փորձություն կրելով չարչարվեց, ով փորձություն կրելով չարչարվեց, կարող է օգնել փորձվողներին։ Դա այդպես է։ Հիմա դա է մեր ինչուների պատասխանը, երբ որ ասում ենք ինչու իմ կյանքում սենց։ Ինչի եղավ սա իմ կյանքում սենց։ Մի պատասխան քո բոլորի համար, որ դու կարողանաս մնացածին օգնես։ Դու կարաս մխիթարես քո նման փորձություն ունեցող մարդկանց։ Պողոսը ինչ էր ասում։ Պողոսը ասում էր. ես հպարտանում եմ իմ տկարություններով։ Գիտեք ինչի։ Որովհետև Աստված Պողոսին ասեց. քո տկարությունների մեջ է իմ զորությունը երևում։ Երբ որ հիվանդը գնում է տեսակցության, առողջը գնում է տեսակցության հիվանդին, դա նորմալ է։ Բայց երբ որ հիվանդն է ուզում օգնել հիվանդին, դա երևում է Աստծո զորությունը։ Երբ որ դու
հարուստ ես կամ լավ ես ապրում ու ուզում ես ինչ-որ մեկին օգնել, դա նորմալ է։ Բայց երբ որ աղքատն է ուզում օգնել ինչ-որ մեկին, այդտեղ երևում է, որ այս մարդու մեջ Տերը կա։ Ու Տերը բնակվում է, ու այդտեղ երևում է Տիրոջ զորությունը։ Ու այսինքն հիմա հասկանում ենք, որ շատ կարևոր է մեր վերաբերմունքը իրերին, երևույթներին, քո կյանքի երևույթներին ամենակարևորը քո վերաբերմունքն է։ Ուրեմն Հիսուս Քրիստոսի կողքը կար երկու խաչ, աջ ու ձախ կողմերում։ Մեկը որոշեց այդ իրավիճակը, նույն իրավիճակում էին իրանք, երկու մարդ նույն իրավիճակում են, երկուսն է խաչվում են, երկուսն է մահանում են։ Մեկը որոշեց բողոքել Հիսուսին։ Տեր էլ չէ, ես ինչ ես անում, վիրավորել ու բողոքել։ Իսկ մյուսը նույն իրավիճակում որոշեց օրհնել, որոշեց խնդրել, որոշեց սպասել Տիրոջը, խնդրում եմ ինձ էլ հիշի։ Ու նա ստացավ իր օրհնությունը։ Հիմա մեր կյանքում կան դեռ այդ երկու խաչերը, ու մինչև կյանքի աշխարհի վերջը լինելու են այդ խաչերը։ Այդ երկու վերաբերմունքը դրական ու բացասական։ Կամ մենք որոշում ենք բարձրանանք գոհության, օրհնության խաչին, կամ մենք որոշում ենք մնալ բողոքի խաչին։ Մեր կյանքում լինելու են խնդիրներ, քանի որ մենք դեռ աշխարհում ենք, աշխարհը դեռ անեծքի մեջ է։ Ու դրա համար մենք սպասում ենք նոր Երուսաղեմի ու նոր երկրի։ Բայց մարդը դուրս է գալիս անեծքից ու փրկվում է Հիսուս Քրիստոսով։ Հիմա քրիստոնեությունը ցույց է տալիս, որ փորձություններն անխուսափելի են, բայց քրիստոնյայի խնդիրն է վստահելու, հավատալու եւ գործելու։ Եվ իհարկե Տերը կգա այդ ընթացքում եւ Տերը չի ուշանա։ Ամեն։ Մեզ մնում է գործել, վստահել ու հավատալ։ Ամեն։